Բայց ո՞վ են գնալու, ողջույն սիրելի բարեկամներ. Հիշում եք, չես, լորվա, մարզի, ճանապարները ջրհեղեղը կշել էր կամուրջները, երկատգիծը, այս ընթացքում, տանջվելով մարդիկ սարքեցին ու հատկապես հիմա կարող ենք օգտվել երկատգծից, հիմա էլ ամառը, ծովափնյա սեզոնն է սկսել, առաջարկում եմ փոքրիկ այծանել, համել գների մասին կպատմեմ, թե գնացքով ինչպես կարելի է գնալ մոտակա սև ծով, այսինքն թիվ լիզով Բաթում։ Հա, իդեպ ես ձեզ ասեմ, որ ամենահարմար տարբերակն է դա, քանի որ ջրհեղեղից հետո ավտոմեքենաները միայն փոքրիկ ավտոներն են գնում, այսինքն մեծ մեքենաներ այս ճանապարով թերևս չեն կարող գնալ, իսկ երկաթգծով հանգիստ, սիրուն, հա լավ, շատ երկար չխոսեմ, կպատմեմ ձեզ, դե գնացինք։ Մեկնում ենք իհարկե Երևանի Սասունցի Դավիթ կայարանից։ Այս ուղևորությանը մենակ չեմ ի դեպ, այլ մի քանի լրագրողներով ենք, որոնց մեջ իմ վաղեմի ընկերներն էլ են՝ Գոլս Արմենիի թերթից Տիգրան Միրզոյանը ու Հարավ Կովկասյան երկաթուղու մամլո խոսնակ Ռուբեն Գրձելյանը, որի հետ տարիներ շարունակ Արմինֆո լրատվական գործակալությունում ենք աշխատել։ Հաճին շարժ կա, արդեն 7 վագոն է գնում, ու ընթացքում կդառնա ինչ-որ 15 վագոն, հլվոշ թվում է այս քանի օր եղանակը, որ լավ չէր, մի քիչ շարժը քիչ է, հեսա ուրբաթ շաբաթ ահագին շոք անելու, անտանելի ես կասեի շոք անելու, ու բավականին կամեծանա մեր հոսքը։ Մի խոսքով, հեսա, դու ես բարի ճանապարհ։ Մեր գնացքը մի 20 րոպեից կշարժվի, ցույց կտամ, թե ոնց ենք նստում գնացք, վագոնի մեջը, մեր կուպեն, մի խոսքով համ ցույց կտամ մինչև Բաթում ճանապարը, համ կպատմեմ Հայաստանի երկաթգծի մասին ջրհեղեղից հետո։ Գիտեք, Հայաստանի երկաթուղու պատմությունը սկսվում է 1895 թվականի մայիսից, երբ ցարական Ռուսաստանի կառավարությունը որոշեց կառուցել Թբիլիսի Ալեքսանդրոպոլ, դե այժմ Գյումրի, կարս երկաթուղին, իմ պապերի կարսը, որ ցավոք մնաց Թուրքիային։ Այն հեռավոր 1896 թվականին սկսվեց երկաթգծի շինարարությունը, իսկ առաջին գնացքը հայկական Ալեքսանդրոպոլ ժամանեց 1899 թվականի ձմռանը, դրանից հետո սկսվեց Ալեքսանդրոպոլ, Երևան կամ Երևան ավելի ճիշտ երկաթուղու շինարարությունը, որը շահագործման հանձնվեց 1902 թվականին։ Այդ տարիներին հենց մեր այս Սասունցի Դավիթ կայարանն էլ սարքվեց, պատմական էքսկուրս անելով ասեմ, որ Հայաստանի տարածքով Ռուսաստանը ստացավ երկաթգծային ճանապարհ դեպի Թուրքիա, Իրան և եվրոպական երկրներ։ Սովետի ժամանակ էլ ավելի սկսեց զարգանալ երկաթգծի ոլորտը, չնայած այն տարիների հեղափոխությունից և քաղաքական պատերազմից հետո շատ դժվարություններ կային, իսկ անկախացումից հետո Հայաստանը ցավոք հայտնվեց Ադրբեջանի և Թուրքիայի կողմից շրջափակման մեջ, և մինչ այժմ հանրապետության երկաթուղային կապը արտաքին աշխարհի հետ իրականացվում է միայն Վրաստանի տարածքով։ Интеллигентка Наталья говорила, так ругалась, упав в канализационный люк, что местный пожилой сантехник Петрович что-то записал в свой блокнот. Это мы кинкнули чужие. У падкирацну мек, а это мяк чана парне лориум теги унецац хордарат анзревнери падчаров кашел тарелер. Ու քշել էր նաև մեծ բանաստեղծի անունը կրող Հովհաննես Թումանյանի կայարանի հատվածի գծերը, կամուրջներն էին վնասվել։ Պատկերացրեք, աղետի ծավալը ինչքան մեծ էր, ու աննախադեպ երկաթուղու գոյության ողջ պատմության ընթացքում, որ մինչ օրս նույնիսկ ավտոմոբիլային ճանապարհները, կամուրջները,
չեն վերականգնվել եւ դեպի Վրաստան միայն փոքր մարդատար մեքենաներով կարելի է գնալ։ Մեծ ու հատկապես բեռնատար մեքենաները առայժմ չեն գնում լորվա հատվածով։ Այն ժամանակ, երբ ջրհեղեղը եղավ, Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունը շուրջօրյա ռեժիմով սկսեց վերականգնել տարերքից տուժած ճանապարհի հատվածները, ու հունիսի կեսին արդեն առաջին գնացքը շարժվեց, իսկ հունիսի 24-ին իրականացվեց Հարավկովկասյան երկաթուղի ընկերության Երևան-Բաթումի-Երևան երկաթուղու միջազգային գնացքի առաջին ուղևորությունը։ Այդ տեսեք, հիմա մենք այդ վերականգնված հատվածներով ենք գնում ու Դևբեթ գետն էլ է երևում, որ վարարել էր։ Ասեմ, որ եթե հատկապես ամենալավ ծովափնյա սեզոնին, այսինքն օգոստոսին որոշեք գնալ դեպի Բաթում, ուրեմն իմացեք գնացքը Երևանից մեկնելու է 2 օրը 1։ Ուղևորներին առաջարկվելու է ծառայությունների 4 տեսակ. Պլացկարտ, կուպե, բարձր հարմարավետության կուպե եւ SV։ Երևանից դեպի Սևծովի հանգստավայրեր տոմսերի արժեքը տեսնում եք։ Սկսվում է 13,000 դրամից։ Գնացքի մեկնումն էլ ցերեկը 2-ին է։ Ճանապարհորդության ժամանակը տևելու է 17.5 ժամ։ Ինձ համար սա նոստալգիա է, մանկությունիցս հիշողություններ, որ մի հատ հավ էինք եփում, վերցնում հետներս, հետո նստում էինք գնացք ու արդեն վագոնի մեջ մամայիս գլուխը տանում էինք, թե երբ պիտի դա ուտենք։ Հիմա գրեթե նույնն է, բայց առանց եփած հավի ժամանակներն են փոխվել, ամեն բան արդեն կա, տանը հատուկ պատրաստվելու կարիք չկա, վագոններում էլ այն առաջվա ածուխի կամ սալյարկայի հոտը չի գալիս, որովհետև դե գնացքները էլեկտրականությամբ են աշխատում, վառելիքի հոտը բացառվում է, վագոնների մեջ մի խոսքով մաքուր է եւ օդը եւ ամեն ինչը։ Հենա տեսեք ինքներդ էլի, կարող ես հանգիստ քնել, ճրճրան անկողնու մեջ, որ տալիս են գնացքի ռելսերն էլ լսելով, անիվներին ոնց է խփում, ոնց որ բայուշկի լինի, այդպիսի մեղ է դու տակ, հետո արթնանում ես, թեյ ես ուզում։ Ավելի շուտ ուղեկցորդը Երման ջուր է բերում, հիշում եք, չէ, որտեղից։ Հետո զրուցում ես ընկերների հետ կամ ընտանիքի տանտամների հետ, ում հետ որ ուղևորվում ես, ու չմտածելով, թե մարշուտկային ոնց հասեմ, որտեղ կանգնի, վազեմ զուգարան կամ ոտքերս մի քիչ թմրել է, գնամ մարզեմ, որ մեքենայի մեջ շատ է հոգնել, կամ մի կտոր մի բան անհասկանալի տեղից առնեմ, ուտեմ, հետո փորացավ ընգնեմ, նորից զուգարան ուզեմ, լավ չծավալվեմ, մի խոսքով որոշում ես կայացնում կտրվել ամեն ինչից, հատկապես Հայաստանի քաղաքական գժանոցից, մի քանի օրով հեռանում ես ու գնացքի տոմս ես գնում, ու դեպի Վրաստանի հազար անգամ էժան մատչելի ծառայություններով ծովափնյա հանգստավայր ես գնում։ Դե կարաս Կաբուլեթի գնաս, պարտադիր չի Բաթում, չնայած ես Բաթում սիրում եմ ու հատկապես գիտեմ Բաթումում զբոսնելու շատ տեղ կա։ Հա, ի դեպ, տոմսերը կարելի է ոչ միայն կայարաններից գնել Հայաստանի կամ Վրաստանի, այլ Հարավկովկասյան երկաթուղու կայքից, որի հղումը դուք կարող եք տեսնել այս տեսանյութի նկարագրի մեջ։ Ի միջայլոց, այ կայարաններում շատ երկար չես էլ սպասում, սահմանում էլ արագ են անձնագրային ստուգումն անում։ Սատախլո կայարան ենք, ժողովուրդ ջան, արդեն գիշերվա կեսնա, ու չես էլ հասցնում ուշքի գալ, մեկ էլ արդեն ըհը ծովն է երևում, ուխ, ինչ կար չկար հոգնածություն, բացասական լուրեր, որ մասնագիտությանդ համահունչ քո մեջով ես տանում լուսաբանելու համար, միանգամից հավատացեք թռնում գնում է, ընկնում ես վայելության մեջ։ Բայց չարժի ես յոտով հագեցած ծովի օդը շնչես, աղի ջուրը մտնես, տոտոշները դվող, առավոտյան ու երեկոյան արևը դիմավորես, ու ճանապարհես, նկարես դա, դնես Facebook, ընկերներիդ հավեսի քցես, արժի,
ու ասեմ ես որ շատ քիչ արժի ոնց գցում բռնում ես ամենամատչելի ու ամենաճիշտ հանգիստն է մեկն էլ ծով չունեցող Հայաստանից ամենամոտիկ ու ոչ վիզա է պետ ոչ ես իմ էլ ինչ ֆինտի ֆլուշկաներ պահանջող թույլ տվություններ հյուրատներն են ճանապարհածախսի նման մնացել են ճիշտն ասած ամենագրավիչը մյուս ուղությունների համեմատությամբ Ապրի Ռուբոն, որ մեզ կտրեց Արորիայից, հետնել հույս տվեց, որ ճամփեքը փակ չեն, ամեն բան չէ, բայց երկաթգիծը չկ-չկ աշխատում է։ Դե ինչ սիրելի բարեկամներ, մինչ նոր հանդիպում։